Հավասար վարակվածների թիվը ավելացել է 210-ով։ Հրապարակվել են Հայաստանում համավարակին առնչվող վերջին մեկ օրվա տվյալները։ Կորոնավիրուսով մինչ օրս վարակվածների թիվը գերազանցել է 22 միլիոնը։ Համավարակին առնչվող համաշխարհային տվյալները։ Կլսի արդյոք Եվրոպական խորհուրդը Սվետլանա Տիխոնովսկայայի կոչը։ Ալեքսանդր Լուկաշենկոյի գլխավոր մրցակից հատեսահուղերց է հրապարակել։ Ինչ մանրամասներ հաղորդեց նախկին նախագահը ապրիլյան պատերազմի մասին։ Կայացել է Սերժ Սարգսյանի մամուլի ասուլիսը։ Սասնածռերի գործը հասել է դատական վիճաբանությունների փուլին։ Պաշտպանական կողմը ժամանակ է խնդրել պաշտպանվելու համար։ Ինչպես է հիշում համաշխարհային ռոքի գերաստղը Հայաստանն ու հայ ժողովրդին, Իեն Գիլանը այսօր դարձավ 75 տարեկան։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Հրապարակվել են վերջին մեկ օրվա վիճակագրական տվյալները կապված Հայաստանի Հանրապետությունում համավարակի տարածման հետ։ Օգոստոսի 19-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 210 նոր դեպք, առողջացել է 244 հիվանդ։ Արձանագրվել է 1 մահ։ Պացիենտը եղել է 70 տարեկան կին և ունեցել է ուղեկցող քրոնիկ հիվանդություններ։ Նախորդ օրը արձանագրվել է մահվան 4 դեպք, երբ պացիենտի մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 249-ն է։ Այսօրվա դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 42,056 դեպք, որոնցից 35,226-ը առողջացած, 833-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 5,748 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 188,567 թեստավորում։ Նախորդ օրը կատարվել է 1,906 թեստավորում, որից 1,696-ը բացասական։ Օգոստոսի 18-ի ժամը 23:59-ից, այսինքն անցած կեսգիշերից, ուժի մեջ է մտել Հանրապետության պարետի նոր որոշումը արտակարգ դրության ռեժիմով պայմանավորված Հայաստանի ողջ տարածքում կիրառվող սահմանափակումների և կանոնների վերաբերյալ։ Կատարվել են հետևյալ առանցքային փոփոխությունները։ Վերաբացվել են հանրակրթությունը, որը մեկնարկելու է սեպտեմբերի 15-ից, բուհական կրթությունը, սեպտեմբերի 1-ից առկա ուսուցմամբ հաճախելու են միայն բակալավրիատի առաջին կուրսերը, մնացածի մասով իրականացվելու է հիբրիդային, հեռավարտեսական և առկա գործնական պարապմունքներ, եղանակով ուսումնական գործընթաց։ Ոչ ֆորմալ և շարունակական կրթությունը մի շարք ուղություններով։ Միաժամանակ դեռևս պահպանվում են սահմանափակումները արտադպրոցական, սպորտային, արվեստի և մշակութային խմբակների մասով։ Գրադարանները, թանգարանները, մշակույթի ոլորտը, այդ թվում թատերահամերգային միջոցառումները և կինոցուցադրությունները, որոնք պետք է անցկացվեն բացառապես բացօթյա տարածքներում։ Սահմանվել են կանոններ ոչ ֆորմալ և շարունակական կրթության ոլորտի, գրադարանների և թանգարանների, թատերահամերգային, կինոյի և այլ մշակութային միջոցառումների, օդանավակայանների և օդային ուղևորափոխադրումների համար։ Այսուհետ դիմակ կարող են չկրել։ Հեռուստահաղորդավարները, եթե հեռուստահաղորդումների և հեռուստածրագրերի հեռարձակման ժամանակ հեռուստատեսային տաղավարում գտնվում են մենակ։ Հեռուստահաղորդումների հեռարձակման ժամանակ սուրդո թարգմանություն իրականացնող մարդիկ։ Կատարվել են փոփոխություններ հանրային սննդի ոլորտում գործող կանոններում, այդ թվում թույլատրվել է բացառապես բացօթյա տարածքներում կենդանի երաշտության հնարավորությունը։ Մեկ սեղանի շուրջ թույլատրվում է մինչև 8 անձի նստեցում, նախկին 5 անձի փոխարեն։ Անցնենք միջազգային վիճակագրությանը։ Մինչև այժմ աշխարհում հաստատված 22,362,935 դեպքից ապաքինված է 15,098,394-ը և կորոնավիրուսային հիվանդության բարդացումներից մահացությունը կազմում է 785,412։ Ակտիվ դեպքերը 6,479,129-ն են, որի 1%-ը ծայրահեղ ծանր վիճակում գտնվողներն են և 99%-ը մեղմ վիճակում գտնվողները։ Եվ տեսենք, թե ինչ թարմացումներ կան։ Միացյալ Նահանգները դարձյալ թարմացրել է իր տվյալները, 1,587 նոր վարակագրի մասին է հայտնել և 45 մահվան նոր դեպքերի մասին։ Բրազիլիան դեռևս թարմացումներ չի արել, Հնդկաստանը, որը այս պահին ունի օրական կտրվածքով ամենաշատ դեպքերը, հետևյալ թիվն է հրապարակել 20,373 և 155 մահվան նոր դեպք, սակայն Հնդկաստանի դեպքում սրանք ևս վերջնական տվյալները չեն օրվա կտրվածքով։
Իրանն է իր տվյալները թարմացրել 2444 նոր վարակակրի մասին և 153 մահվան նոր դեպքերի մասին է հայտնել, և երկու թվերն էլ վկայում են, որ օրվա կտրվածքով ավելացում կա, թե նոր վարակակիրների, թե մահվան դեպքերի առումով։ Եվրոպական երկրները դեռևս թարմացումներ չեն արել, թերևս միայն Գերմանիան է որոշ թարմացում արել, 33 նոր վարակակրի մասին է հայտնել, սակայն Գերմանիայի դեպքում սրանք ևս վերջնական տվյալները չեն։ Մեր հարևաններից Թուրքիան որևէ տվյալ չի ներկայացրել, և տեսնենք ինչպիսին են տվյալները Վրաստանի և Ադրբեջանի դեպքում։ Վրաստանը իր տվյալները հայտնել էր մի քանի ժամ առաջ 10 նոր վարակակիր, եւս այդմ Վրաստանում 1361 դեպք կա, որից 17-ը մահվան դեպքերն են և 1098-ը ապաքինվածները ըստ պաշտոնական տվյալների։ Ադրբեջանը իր տվյալները արդեն իսկ թարմացրել է և 146 նոր վարակակրի մասին է հայտնել և 1 մահվան նոր դեպքի մասին։ Ըստ այդմ Ադրբեջանում մինչ այժմ հաստատվել է 34620 դեպք, որից 510-ը մահվան դեպքերն են և 32363-ը ապաքինվածները ըստ պաշտոնական տվյալների։ Հիշեցնեմ, սրանք միջազգային պաշտոնական տվյալներն էին, որոնք մենք ձեզ ենք ներկայացնում պարբերաբար։ Քիչ առաջ հայտնի է դարձել, որ Մինսկի զինվորական հոսպիտալում մահացել է 43-ամյա մի ցուցարար, ով օգոստոսի 11-ին Բրեստում ցույցի ծրման ժամանակ գլխին հրազենային վնասվածք էր ստացել։ Այսպիսով Բելարուսում ցույցերի ընթացքում զոհերի թիվը հասել է 3-ի։ Բելարուսի ինդիմության ներկայացուցիչ Սվետլանա Տիխանովսկայան տեսաուղերձում նշել է Եվրոպական խորհրդին և կոչ արել, որ չճանաչի նախագահական ընտրությունների արդյունքները։ Ի դեպ, Եվրոպական խորհուրդը սկսել է օնլայն համաժողովը, որի ընթացքում նարկելու է Բելարուսում տիրող իրավիճակը։ Համաժողովից առաջ Ավստրիայի կանցլեր Սեբաստիան Կուրցը հայտարել էր, որ Բելարուսը պետք է նոր, արդար և ազատ ընտրություններ անցկացնի։ Միացյալ Նահանգների դեմոկրատական կուսակցությունը պաշտոնապես նախագահի թեկնածու է առաջադրել երկրին նախկին փոխնախագահ Ջո Բայդենին։ Բայդենին իրենց աջակցությունն են հայտնել Միացյալ Նահանգների մի քանի նախկին նախագահներ, քաղաքական վերնախավի տարբեր ներկայացուցիչներ։ Ինչ տրամադրություն է տիրում Միացյալ Նահանգներում ընտրություններից 2.5 ամիս առաջ, դիտենք մեր հաջորդ տեսանյութը։ Միացյալ Նահանգների նախկին փոխնախագահ Ջո Բայդենին նախագահի թեկնածու առաջադրելու որոշումն ընդունվել է դեմոկրատական կուսակցության համագումարում, որը կորոնավիրուսի համավարակի պատճառով անցկացվել է առցանց, նախապես տեսագրված ուղերձներով։ Կուսակցության կողմից Ջո Բայդենի առաջադրումն անակնկալ չէր։ Դեմոկրատական կուսակցության մյուս հնարավոր թեկնածուն սենատոր Բեռնի Սանդերսը դեռ ապրիլին էր դուրս եկել ընտրապայքարից, նշելով, որ ձայների քանակով զիջում է Բայդենին և հաղթելու շանսեր չունի։ Այսպիսով կուսակցության կողմից նախագահի թեկնածուի միակ հավակնորդը մնացել էր Ջո Բայդենը։ 77-ամյա թեկնածուն 6 անգամ եղել է սենատոր, իսկ Միացյալ Նահանգների նախկին նախագահ Բարակ Օբամայի օրոք եղել է երկրի 47-րդ փոխնախագահը։ 1988 և 2008 թվականներին նույնպես Ջո Բայդենը պայքարել էր դեմոկրատական կուսակցության կողմից նախագահի թեկնածու առաջադրվելու համար։ Բայդենին իրենց աջակցությունն են հայտնել Միացյալ Նահանգների նախկին նախագահներ դեմոկրատներ Բիլ Քլինթոնը և Ջիմի Քարտերը, ինչպես նաև նախկին պետքարտուղար հանրապետական Քոլին Փաուելը։ Իսկ ավելի վաղ Բայդենին աջակցություն էին հայտնել նախկին նախագահ Բարակ Օբաման, ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին և այլ հայտնի գործիչներ։ Ջո Բայդենն իր ընտրողներին խոստանում է վերջ դնել համավարակից մեծապես տուժած երկրում տիրող քաոսին։ Միացյալ Նահանգներում տիրող իրավիճակը քաոսային է գնահատել նաև նախկին նախագահ Բիլ Քլինթոնը, քննադատելով նախագահ Դոնալդ Թրամփի արձագանքը կորոնավիրուսի համավարակին։ Քլինթոնի խոսքով Միացյալ Նահանգների բնակչությունը կազմում է աշխարհի բնակչության 4%-ը, մինչդեռ կորոնավիրուսի դեպքերի 25%-ը բաժին են ընկնում իրենց երկրին։ Նա ստեղծված իրավիճակում մեղադրել է գործող նախագահին. Այսպիսի ժամանակներում Սպիտակտունը պետք է լիներ կառավարման կենտրոն։ Փոխարենն այն դարձել է փոթորիկ առաջացնող։ Այնտեղ միայն քաոս է տիրում։ Միայն մի բան է անփոփոխ՝ Թրամփի հաստատակամությունը, հերքել իր պատասխանատվությունը և մեղքը ուրիշների վրա գցել։ Այժմ դուք պետք է որոշեք կրկին նրա հետ աշխատել, թե ուրիշին վարձել այս աշխատանքի համար։ Մեր ընտրությունը Ջո Բայդենն է։ Նա մեզ օգնել է ռեցեսիայից դուրս գալ նախկինում։ Կարող է դա անել նորից։
Միացյալ Նահանգների նախկին նախագահ Ջիմի Քարտերը նույնպես վստահություն է հայտնել, որ Բայդենը կարող է վերականգնել Միացյալ Նահանգների հզորությունը, հիմնական շեշտադրումը կատարելով կորոնավիրուսի համավարակի հանդեպ Բայդենի մոտեցման վրա։ Որպես փոխնախագահի թեկնածու Ջո Բայդենն ընտրել է սենատոր Քամալա Հարիսին։ Օրեր առաջ Դոնալդ Թրամփը զարմանք էր հայտնել Բայդենի ընտրության առնչությամբ, ասելով, որ Հարիսը անհարգալից է արտահայտվել Բայդենի հաստեին։ Իսկ Դոնալդ Թրամփը կրկին նախագահ ընտրվելու դեպքում կշարունակի աշխատել գործող փոխնախագահ Մայք Փենսի հետ։ Ընտրապայքարը խոստանում է թեժ լինել, հաշվի առնելով այն, որ երկու թեկնածուները վարկանիշով շատ մոտ են իրար։ Ամերիկյան 15 նահանգների տվյալներով Բայդենն ունի գրանցված ընտրողների 49%-ի աջակցությունը, իսկ Թրամփը 48%-ինը։ Ընտրությունների անցկացման եղանակի հարցում էլ կարծիքները միանշանակ չեն։ Կորոնավիրուսի համավարակով պայմանավորված քվեարկությունը տեղի կունենա հիմնականում փոստով։ Այս պրակտիկան խրախուսում է երկրի նահանգների մեծ մասը։ Նախքան ընտրությունների օրը քվեաթերթիկները պետք է ուղարկվեն յուրաքանչյուր ընտրողի։ Դոնալդ Թրամփը կտրականապես դեմ է փոստով համընդհանուր քվեարկությանը։ Սա հայտարարություն է, մենք պետք է ազնիվ քվեարկություն անցկացնենք։ Հնարավոր չէ միլիոնավոր քվեաթերթիկներ ուղարկել ամբողջ երկրով, ուղարկել դրանք մահացած մարդկանց, շներին, կատուներին, ամենուր։ Սա լուրջ իրավիճակ է, խաղ չէ։ Պոստի միջոցով համընդհանուր քվեարկությունը աղետալի կլինի, սա կլինի կեղծ ընտրություն, և ստիպված կլինենք նորից այն անցկացնել։ Թրամփը բազմիցս է հայտարարել, որ փոստով քվեարկությունը հեշտ է կեղծել, և քվեաթերթիկները մշակելու գործընթացը չափազանց երկար կտևի։ Միացյալ Նահանգների առաջիկա նախագահական ընտրությունները կկայանան նոյեմբերի 3-ին։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Հրաժարականից հետո առաջին անգամ մամուլի ասուլիսով է հանդես եկել Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Այնտեղ է ունեցել հարցնակար համալիրում, իսկ թեման ապրիլյան պատերազմներ։ Սերժ Սարգսյանը նախ հանդես է եկել ներածական խոսքով, ապա պատասխանել լրագրողների հարցերին։ Մասնավորապես նշել է, որ ինչպես խոստացել է ապրիլյան պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովում, նրա աշխատանքների և զեկույցի հետ կապված հարցերին չի պատասխանել նաև թեմային չվերաբերող հարցերին, անդրադարձել է միայն ապրիլյան պատերազմին և այս թեմայով իր տարբեր հայտարարություններին։ Եվ մեր հանրությանը կհասցնենք ապրիլյան գարմը համոզմը։ Իրոք այդ հայտարարությունը շատ մեծ շահարկումների տեղիք տվեց։ Առաջին հերթին այն մարդկանց կողմից, ովքեր լավ չեն պատկերացնում, թե ինչ է նշանակում 80-ականների զենքը։ Իմ ասածը, եթե թարգմանենք դիվանագիտական լեզվով, հետևյալն էր. Հարգելի ԵԱԿ-ի անդամներ, անկախ այն հանգամանքից, որ դուք աչք եք փակում Ադրբեջանի կողմից միջև ատամները զինվելու հանգամանքի վրա, մեր մարտիկները կարողանում են պաշտպանել իրենց հայրենիք։ Դա շատ պարզ բան էր։ Բայց ուզում եմ ավելացնել կապված 80-ականների զենք հասկացողության հետ։ Դուք ունեք բոլոր հնարավորությունները պարզելու, թե կա այսօր աշխարհում մի բանակ, որը չունի 80-ականների զենք։ Եթե կգտնեք մի այդպիսի բանակ, ամենաժամանակակից բանակների թվում, ապա ես կհայտարեմ, որ ես այդ գործից ընդհանրապես ոչինչ չեմ հասկանում։ Նույնիսկ այսօր ոչ միայն մեր զինված ուժերի զինանոցում են 80-ականների զենքերը, այլ նաև, նորից եմ կրկնում, ամենահարուստ և ամենամեծ ապահովություն ունեցող զինված ուժերը։ Կարող եմ բազմաթիվ օրինակներ բերել։ Ինչու Իսկենդերը չկրակեց, որևհետև քառորյա պատերազմը առաջին հերթին լայնածավալ պատերազմ չէր, քառորյա պատերազմը քառորյան լայնածավալ ռազմական գործողություններ էին, և եթե մենք օգտագործեինք այդ ժամանակ Իսկենդերը, ուղղակի դա կլիներ, ինչպես ասում են, կրակոց թնդանոթների ճնճողների վրա։ Դրա տեղը չէր։ Իսկենդարը շատ հզոր զենք է, և Իսկենդարի
առաջին այսպես առաքելությունը կայանում է հակառակորդին զսպելու մեջ։ Ոչ միայն Իսկենդերը, այլ նաև մեր մնացած հեռահար միջոցները ճիշտ ժամանակին գտնում էին իրենց կրակակետերում և պատրաստ էին կատարելու ցանկացած հրաման։ Օրերս BBC-ի Hard Talk հայտի հաղորդման ժամանակ հաղորդավարը Նիկոլ Փաշինյանին փորձելով վատրության մեջ դնելով հարցրել էր, արդյոք նա պատրաստ է ներողություն խնդրել Ադրբեջանից հայերի այսպես կոչված ռազմական հանցագործությունների համար։ Այս հարցի ձեր պատասխանը որը։ Իսկ ինչի համար մենք պետք է Ադրբեջանից ներողություն խնդրենք։ Այն բանի համար, որ մենք հետևելով օրենքի տարին փորձում էինք խաղաղ ճանապարհով իրականացնել ինքնորոշման մեր իրավունքը, իսկ նրանք հրոսակախմբեր ուղարկեցին մեզ վրա և փորձում էին զենքով մեզ ճնշել, այն բանի համար, որ նրանք իրենց կրակակետերը տեղադրել էին բնակավայրերում և այդպիսով իրենք իրենց ապահով էին զգում, հրետակոծելով ոչ խաղաղ բնակչությանը, 92 թվականին մինչև մայիս ամիս օրը եղել Ստեփանակերտի վրա մինչև 350 ռումբ և արկ ու հրթիռ է ընկել, այդ բանի համար ներողություն խնդրեինք։ Ես և իմ մարտական ընկերները որևէ կոմպլեքս չունեն ընդհանրապես ներողություն խնդրելու, բայց դրա համար հիմք է պետք, մենք ամաչելու ոչինչ չունենք, մենք կամաչեինք, եթե չդիմադրեինք, եթե չպաշտպանեինք մեր օջախները, եթե բոլորս հավաքվեինք Երևանում և սկսեինք Ստեփանակերտ երգել, այդ ժամանակ մենք պետք է ներողություն խնդրեինք, բայց ոչ թե Ադրբեջանից, այլ մեր ժողովրդից և առաջերդին, այն տղաներից, ովքեր իրենց կյանքի գնով պաշտպանում էին յուրաքանչյուր մետր։ Բարեկապահական գնդի գրավման գործով դատաքննությունը մոտ է ավարտին, դատական վիճաբանության փուլում այսօր խոսել է գնդի գրավման ժամանակ զոհված ոստիկան Գագիկ Մկրտչյանի այրին։ Պաշտպանական կողմը ժամանակ է խնդրել ճարերին պատրաստվելու համար։ Դատավոր Մեսրոպ Մակյանը հրապարակել է հիվանդանոցից ստացված տեղեկանքային մասին, որ ամբաստանյալ Պավել Մանուկյան առողջական խնդիրներ ունի և բուժում է ստանում վերակենդանացման բաժանմունքում։ Դատական նիստը կշարունակվի սեպտեմբերի 30-ին։ Հիշեցնենք, որ նախորդ դատական նիստին գործով մեղադրող դատախազները հանդես էին եկել մեղադրական ճարով։ Լեգենդար Յան Գիլանը այսօր դարձավ 75 տարեկան։ Նաև նրա հարազատ Deep Purple խումբը ուղենիշ են եղել ռոք երաժշտության բազմաթիվ սիրահարների համար։ Սրանով հանդերձ ռոք աստղը առավել մոտ է Հայաստանին մեկ այլ պատճառով։ Բանն այն է, որ Սպիտակի երկրաշարժից հետո հենց նաև նրա մասնակցությամբ իրականություն դարձավ Rock Aid Armenia, այսինքն ռոքը օգնում է Հայաստանին բարեգործական նախաձեռնությունը, որի շրջանակում ձայնագրվեց Deep Purple-ի Smoke on the Water երգի cover տարբերակը։ Դրանից 20 տարի հետո արդեն Մեդիամաքսի նախաձեռնությամբ ստեղծվեց Հայաստանը շնորհակալ է ռոքին նախաձեռնությունը, որպես շնորհակալություն ռոք աստղերին իրենց աջակցության համար։ Դա բարեգործական նոր ծրագրի հիմք դրեց։ Այս ընթացքում Յան Գիլանը մի քանի անգամ եղել է Հայաստանում համերգ տվել և նաև հյուրընկալվել Շանթ հեռուստաընկերությունում։ Այդ այցերից մեկի ժամանակ, երբ Յան Գիլանին հարցրել էին, թե ինչպես է վերաբերվում Հայաստանին, նա հանրահայտ մի երգի տողերով էր պատասխանել. «Ոգիները, երբ հպվում են իրար, ապա ընդմիշտ իրար միայն հյուսված են մնում. Երկի այս տողերն եմ հիշում, երբ մտածում եմ Հայաստանի մասին»։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 20-ին։